Ձումամ ներկայացեք ձեր հարցը։ Ովո Հակոբյան Սևիկեի եմ։ Մենք տեսանք, որ Պատրիարխից հետո մարդկանց մեծ ժговойություն կար ինֆորմացիայի հետ կապված եւ մարդիկ անվստահություն են սկսել ունենալ պետական ինֆորմացիայի նկատմամբ, հետագայում փոխանակ փորձել ավել այդ ճիշտ մատուցվող ինֆորմացիան մարդկանց մեծ վստահություն վերականգնել։ Տեսանք, որ Պաշտպանության նախարարությունն ի վեր դուրեր որ Այսինքն ինքնին քայլը Ադրբեջանը հարցակում է կորցել, ապա այդ լորերը փաստորեն ճիշտ դուրս եկան եւ պաշտոնական աղբյուրներն հաստատեցին այդ լորերը։ Հետո այդ ֆոնին տեսնում ենք, որ ինդեմատիվ ապատգամավորներն են նույնիսկ իրենց Facebook-յան էջերով ապատեղեկատվություն տարածում, որը հերքում են, իրանք չեն հերքում։ Այսինքն քաղաքացին եւ իշխանության կոմիս եւ ինդեմնացիոն կոմիս տոտալ ապատեղեկատվություն է ստանում։ Այս մասով ի՞նչ կասեք, խնդրինե՞ս չեք տեսնում։ Շնորհակալություն հարցի համար։ Ես Ձեր ձևակերպումների հետ կտրուկ անհամաձայն եմ, այսինքն Իշխանության կողմից տոտալ ապատեղեկատվության մատուսել հանրությանը այս ձևակերպումը ինքնաբերականությամբ որևէ աղերս չունի։ Լարված իրավիճակներում հնարավոր են տեղեկատվություններ լինեն, որոնք այդ պահի դրությամբ հետագա ճշտումների արդյունքում լրաց թվեր եղեկատվության անվտանգությունն են ենթադրում եւ այդպես եղել է եւ այդպես հնարավոր է որ էլի լինի ինչ վերաբերում է ապատեղեկատվությունների ցավալին ապա այո բնական է որ ապատեղեկատվությունների ցավալը մանավանդ լարված իրավիճակներում ռազմական իրավիճակներում էլ ավելի են մեծանում մենք գիտենք որ մեր ագրեսոր պետությունը ադրբեջանը եւս թեղեկատվական հարցակումները ընտրقومեր մեդիա դաշտը եւ այո ցավոք սրտի շատ դեպքերում սինխրոն ադրբեջանական ապատեղեկատվությունները զուգ որտվում են հայական լրատվականների ապատեղկացում, որոնք հիմնականում պատվիրվում են քաղաքական խմբակների կողմից, եւ այստեղ ամենամեծ խնդրը, երբ որ պետության <t> <lose> համար, պետության համար լարված իրավիճակներում ռազմական գործողությունների ժամանակ ներք քաղաքական խմբակները, որոնք սпасար, որոնք, որոնց սпасարկում են միջակլատվական միջոցներ, սկսում են երկրի ներսում հակապետական գործունեություն իրականացնել եւ օրինակ մեղադրել հայաստանի իշխանություններին ադրբեջանի հարձակման համար եւ պահանջել հայաստանի իշխանությունների հրաժարականը։ Այստեղ ամենամեծ проблемы, երբ որ ամենա դժվար բանն երբ որ պետությունն ու ժողովուրդը միասնության խնդիր կարիք ունի, մեծ ոդ երկրներսուն պարագտիչ գործողություններ են գնում, թշնամու գործողությունների հետ զուգահեռ։ Շնորհակալություն։